Ինչա քրիստոնեական աշխարհայացքը։ Այսօրվա թեման է սա։ Հիմա ոնց որ արագ անցնենք։ Մի փոքր ուզում եմ խոսենք ինչա աշխարհայացքը։ Այն ինչ որ աշխարհով է սկսում, ցենց թվում է մեր բանը, չի, բայց իրականում աշխարհայացքը այնց բան է, որ մենք բոլորս ունենք ու ուզենք թե չուզենք դա կամեր ներսում, դա մեր մտքի կառուցվածքն է։ Հիմնականում մենք խոսելու ենք 7-ից 17 տարեկան երեխաների հետ կապված խնդիրների շուրջ, բայց եւ իրանց մոտ, եւ մեր մոտ, մեր աշխարհայացքը կառուցված է այս մոդելով։ Դուք տեսնում եք, վերևում գրված է վարկ, այսինքն երբ որ մենք նայում ենք երեխան ինչ որ ձև իրան դրսևորում, հա, մենք ասում ենք այս երեխան այսպիսին է, բայց ընդհանրապես մենք տեսնում ենք իր վարկը, այդ այսբերգի ամենավերևի հատվածը, որը շատ տոկոսային առումով շատ քիչ ինֆորմացիա է, երբ որ դուք նայում ես երեխային ինչ որ մի ձև է իրան պահում, կամ ցանկացած մարդու իր վարկին նայելով շատ թերի կլինի հասկանալ կամ գնահատական տալ կամ ինչ որ եզրակացության գալ, որովհետև այդ վարկը հիմնված է արժեքների վրա, ինքը այդպես է վարվում, որովհետև իր ներսում կան այդպիսի արժեքներ, ինքը չի կարա ուրիշ ձև վարվի, որովհետև արժեքներն են դրդում իրան կոնկրետ վարկի։ Եթե իր ներսում քրիստոնեական արժեքներ են, ինքը կվարվի նենց, ոնց որ քրիստոնեա վայել, կոպիտ ասած։ Եթե իր ներսում ոչ քրիստոնեական արժեքներ են, ապա ուզենք չուզենք տեսնելու ենք այն վարկը, որը այդքան է մեզ դու չի գալու որպես քրիստոնյաներ։ Բայց դե մի քիչ ավելի խորը բան կա։ Վարկ արժեքներ եւ արժեքների ներքևում, ամենա ներքևում, ամենա հիմքում ընկած է աշխարհայացքը։ Ինչ է աշխարհայացքը։ Աշխարհայաց դա երկու արմատներից կազմված բարդ բառը, այսինքն հայացք դեպի աշխարհը։ Գիտնականները սենց են ասում, մեզ շրջապատող աշխարհը գոյություն ունի այնքանով, ինչքանով մենք դա կարող ենք տեսնել մեր կամ զգալ մեր զգայարաններով։ Եթե պատկերացեք մի մարդ, որը ոչ մի զգայարան չունի, 5 զգայարաններ ունի մարդը, ոչ մի զգայարան պատկերացեք չունենա, ինքը չի էլ իմանա, որ իրան շրջապատող աշխարհ կա։ Հիմա պատկերացրեք մարդը իր զգայարաններով, մեզանից ամեն մեկը, մեր զգայարաններով մենք այս աշխարհը ճանաչել ենք։ Ու ոչ միայն ճանաչել ենք փաստեր, օրինակ, որ այս գույնը սպիտակ է, կամ այս մեքենան էս ինչ մեքենան է, կամ սա մայրիկն է, սա հայրիկն է, այլ նաև մենք որոշակի մտածելակերպեր ենք ձեռք բերել։ Օրինակ, նայել ենք ոնց է վարվում մեր հարևանը, մենք մտածել ենք, հա, սա ինձ պետք կգա, այս վարկը լավ մոդել է, լավ մտածելակերպ է, կամ տեսել ենք ոնց է վարվում մեր տատիկը, օրինակ, որ ասում է արդարեղի, սուտ մի խոսում, ասել ենք, չէ, չէ, սա մեզ այդքան էլ տենց սուտ, ավելի լավ սուտ խոսամ, բայց ինչ-որ շահ ունենամ, այսինքն մենք աշխարից ուզած չուզած վերցրել ենք ոչ միայն փաստեր, այլ նաև մտածելակերպեր, ու մեր մտքի մեջ ձևավորվել է տարբեր աշխարհայացքներ։ Հիմա շատ չեմ ուզում սրա վրա կենտրոնանանք, եթե հարցերի ժամանակ կարակ դուք հետաքրող հարցեր տաք, գնանք առաջ։ Այսինքն աշխարհայացքը ձևավորում է արժեքներ, արժեքները ձևավորում են վարկ։ Հիմա հիշեք ձեր երեխային։ Դուք իրան պատժում եք, դուք իրան խրախուսում եք, դուք իր հետ հարաբերվում եք միայն վարկը տեսնելով։ Դա լավ չի։ Մենք պետք է հասկանանք, որ այդ վարքի ներքևում կան արժեքներ։ Դրա ներքևում ավելի խորը ընկած է աշխարհայացքը։ Հիմա մենք պետք է ուսումնասիրենք իրար հետ ինչա քրիստոնեական աշխարհայացքը, պատկերացնու՞մ եք։ Եվ այդ ընթացքը մենք անելու ենք նայելով այս սլայդերին, որտեղ այս սլայդերը հավաքել են քրիստոնյա գիտնականներ, սա իմ միտքը չի, Էլեմ ասում, Փառքաստուն այդ մարդկանց համար, ես որտեղ սրա մասին խոսեմ, ես իրանց մասին պարտադիր խոսելու, իրանք հրաշալի մարդիկ էին, քրիստոնյա մարդիկ էին, ու այդ միավորումը, որ մեզ ընդունում էր, ու այս նյութը մեզ տվեց, կոչվում էր մախշ, այսինքն միջդունարոդնե ասոցիացիա քրիստիանսկիխ շկոլ, այսինքն դա քրիստոնեական դպրոցների
մեծ ասոցիացիա էր, շատ հրաշալի մարդիկ են, կարաք ուսումնասիրեք իրանց մասին, ինտերնետում կա։ Հիմա մենք նայելու ենք մի քանի նպատակներ եւ փորձելու ենք հավաքենք, այստեղ մի հատ հետաքրքիր սենց մոդել ունեմ, հեսա հերթով կգնանք։ Այսինքն նպատակ առաջինը որն է մեր իմաստություն, այսինքն ունենալ իմաստություն, ճանաչելու Աստծուն եւ նրա մտահղացումը մարդու համար։ Սա առաջին եւ ֆունդամենտալ հիմքն է, կարելի ասել, նպատակն է, որը ընկած է քրիստոնեական աշխարհայացի ամենա ներքևում։ Հիշում եք, քրիստոնեական ընդհանրապես աշխարհայացի ամենա ներքևում էր, սա ամենախորքում է։ Նպատակ 1. Ճանաչել Աստծուն եւ նրա նպատակը մարդու համար։ Նրա մտահղացումը մարդու համար։ Ինչ ենք անելու։ Տեսեք, սա Աստվածաշունչն է, ենթադրենք այս մոդելի այս հատվածը, ստեղ գրվածը։ Գրվածը Աստվածաշունչ, այսինքն սա այն հողն է, սա այն ճշմարիտ հողն է, որի վրա մենք կառուցելու ենք մեր աշխարհայացը։ Եվ առաջին շեմը, այդ սեմը, ոնց ասեմ, այդ առաջին հիմքը, որ դնելու ենք, հետևյալն է. Աստվածաշնչյան ճշմարտություն 1, այսպես պայմանական ընդունենք, պատկերացեք, մենք հիմա Աստծո խոսքը ճանաչելու համար պիտի ընդունենք հետևյալ աստվածաշնչյան ճշմարտությունը, սա ֆունդամենտալ է։ Աստված ճշմարտություն է։ Նա է ճշմարտությունը հայտնում մարդկանց։ Աստված, ահա, սա դնենք։ Աստված ինքը ճշմարտություն է։ Եվ ճշմարտությունը Աստված ինքն է հայտնում։ Սա շատ կարևոր է ճիշտ հասկանալ։ Այսինքն չկա մի այլ ճշմարտություն, որ Աստված կարա հայտնի։ Այն ինչ որ Աստված հայտնում է, դա ամբողջ ճշմարտությունն է։ Չկա ուրիշ հնարավորություն իմանալու ամբողջ ճշմարտությունը։ Աստված է դա հայտնում։ Գնանք առաջ, Աստվածաշնչյան ճշմարտություն 2, սա երկրորդ հատվածն է, հեսա կդնենք։ Նայեք, Աստված մեկ է, նա անհատականություն է, հավիտենական, ամենակարող եւ սուրբ։ Ինչ է նշանակում Աստված մեկ է։ Շատ-շատ մարդիկ ասում են Աստված, բայց հասկանում են տարբեր հասկացողություններ։ Մեր Աստված ինչպիսին է։ Քրիստոնեական Աստված ինքը եռամեկ է, չէ՞, եւ մեկ է, այսինքն Բոգ Յիդին, ռուսերեն ասած, ինքը երեք անձով հանդես է գալի որպես միություն, մեկություն։ Հիմա որպեսի մենք հասկանանք ինչ ենք, հիմա ավելի կոնկրետ ինչ ենք, ինչ է տեղի ունենում, մենք դնում ենք հիմքերը, նորից գամ։ Աստծո խոսքի հիման վրա, հողը Աստծո խոսքներ, մենք դնում ենք հիմքեր։ Որն է հիմքերը, ինչ հիմքեր։ Մեր Աստծուն ճանաչելու հիմքերը։ Ու դրանք, այդ հիմքերը, Աստվածաշնչյան ճշմարտություններ են։ Գնանք առաջ, ճշմարտություն 3, Աստված եռամեկ է, սրա մասին ասեցին, եւ ճշմարտություն 4, եռամեկ Աստված, տեսեք, այստեղ գրված է, եռամեկ Աստված արարիչ է, եւ այն ամենը, ինչ նա ստեղծել է, բարի է։ Ես մյուսներն է դնեմ։ Ինչ Աստված ստեղծել է, բարի է, որտեղից մենք դա գիտենք, Աստվածաշնչից, ճիշտ է։ Ծննդոց գրքում, երբ որ տեսնում ենք առաջի համարներում, առաջի գլխում, տեսնում ենք, որ Աստված առաջի եւ երկրորդ գլխում, տեսնում ենք Աստված արարեց, չէ՞, ու Աստծո արարչությունը Աստված անվանեց բարի, այսինքն չկար ընդեղ մի բան, որը բարի չլներ։ Հիմա եթե ամփոփենք այս հատվածը, ինչ կստանանք։ Ճանաչել Աստծուն, սա առաջին նպատակն է։ Որպեսզի ճանաչենք Աստծուն, մենք պետք է իմանանք, Աստված ճշմարիտ է, նա հայտում է ճշմարտությունը մարդկանց, Աստված մեկ է, նա անձնավորություն է, հավիտենական, ամենակարող եւ սուրբ։ Երրորդ ճշմարտությունը, Աստված եռամեկ է, եւ չորրորդ ճշմարտությունը, եռամեկ Աստված արարիչ է, եւ այն ամենին, ինչ նա ստեղծել է, բարի է։
Ինչի ենք շեշտում, օրինակ, եկեք վերցնենք, ինչի ենք շեշտում Աստված երամեկը, որտեվ շատ շատերը կարան ասեն, Աստված մենակ Հիսուսնա. Տեսլեք տենց մարդկանց. Աստված մենակ Հիսուսնա. Հին կտակարանը, եթե Հիսուսը չկա, ուրեմն նշանակում է, Աստված չկա. Դա ճիշտ պնդում է. Արդյոք հին կտակարանը այն երամեկ Աստծու դրսևորումը չի։ Իհարկե դրսևորումն է, չէ՞։ Այսինքն մենք չենք կարա վերցնենք, ասենք, օրինակ Հիսուսը մեր Աստվածն է եւ ուրիշ Աստված չկա։ Մեր Աստված Հայրն է, Որդին եւ Սուրբ Հոգին։ Սա շատ կարևոր է։ Թվում է թե ոնց որ կարելի է ասել, դե մենք դա գիտենք, դե դա նորմալ է, բայց եթե մենք վերցնենք առանձնացնենք երամեկությունը, վերցնենք միայն Հիսուսին, մենք չենք կարող խոսանք քրիստոնեական Աստծո մասին։ Որտեվ Հիսուսը ինքը վկայում է, չէ՞։ Հիշում եք այդ տեսարանը, երբ որ մկրտվում էր եւ Սուրբ Հոգին իջավ եւ Հայրը խոսեց, այսինքն մենք տեսանք երամեկությունը, տեսանք, որ Աստված երամեկ է ու դրսևորվում է այդպես։ Այսինքն ընդունում ենք այս հիմքը։ Հիմա տեսեք, մենք վերցրենք մի հատ հիմք, որ ասում ենք, Աստծուն ճանաչելու համար մեզ պետք են այս չորս ճշմարտությունները։ Սա իմաստությունն է մեր։ Եթե մենք անարգենք սա, մենք ոնց ասեմ, չենք կարա ճանաչենք Աստծո ամբողջ իմաստությունը։ Հիմա եկեք գնանք առաջ, որ ժամանակը մեզ հերիքի։ Նպատակ 2. Հաղորդակցություն, հաշտություն Աստծո հետ։ Հիմա ինչ ենք անելու։ Հետաքրքիր փուլ ենք մտնում։ Ես կառուցելու եմ այս կառույցի, այսինքն էս մեր աշխարհայացի պատկերն է։ Կառուցելու են պատերը։ Մենք հիմա դնում ենք պատերը, սյուները, հետո կառուցելու ենք արդեն տանիքը։ Հիմա եկեք տեսնենք երկրորդ նպատակը՝ հաղորդակցություն։ Հաղորդակցությունում հետ Աստծո հետ։ Աստվածաշնչյան ճշմարտություն 5, նայեք։ Սյուն, տեսեք սյունը։ Մենք դրեցինք ճշմարտությունը հիմք որպես ճանաչել Աստծուն եւ նրա մտահղացում մարդու համար, դա հիմնեցինք Աստվածաշնչի վրա, չէ՞։ Հիմա բարձրանում ենք վերև՝ հաղորդակցություն, հաշտություն Աստծո հետ։ Մենք հիմա քննարկում ենք այս կառույցի հաղորդակցության վերաբերող պատը։ Հիմա կտեսնեք, հետո սա ընթացքում ամեն ինչ բարձ կդառնա։ Մարդը ստեղծված է, լավ, եկեք այսպես նայենք։ Մարդը ստեղծված է Աստծուն երկրպագելու եւ նրա հետ շփումը վայելելու համար։ Տեսեք, ես դնում եմ հիմքը, չէ՞, այստեղ։ Եվ դնում եմ մեր առաջին սյունը։ Ահա։ Երևում է տեղից։ Հիմա դրեցինք առաջին սյունը, առաջին պատի, որը կոչվում էր հաշտություն, հաղորդակցություն Աստծո հետ։ Այսինքն մենք հիմա վերականգնում ենք կամ ստեղծում ենք Աստծո հետ հաշտության պատը։ Հիմա կտեսնենք ոնց։ Դրեցինք սյունը։ Սյունը կոչվում է ասենց, մարդը ստեղծված է Աստծուն երկրպագելու եւ նրա հետ շփումը վայելելու համար։ Շատ շատերիս ընտանիքներում երեխայի մոտ հարց է առաջանում. ինչի համար եմ ես ստեղծվե։ Ո՞ւմ եմ ես պետք։ Ձեզ, իմ ընկերներին, ինչ ենք մենք պատասխանում իրան։ Կամ եկեք ոչ միայն երեխայի պրիզմայով նայենք, եկեք նայենք մեզանից ցանկացածի։ Գալիս է, չէ՞, մի պահ, որ այնքան սենց խառնվում ամեն ինչ իրար, ասում ես, լավ, ես ո՞ւմ եմ պետք։ Ու ոնց որ չես հասկանում, ո՞նց ես հայտնվել ստեղ, ի՞նչ պատմության մեջ ես, ո՞ւմ ես դու պետք։ Տեսեք, Աստվածաշնչյան ճշմարտությունը, մարդը ստեղծված է Աստծուն երկրպագելու, նրա հետ շփումը վայելելու համար։ Եթե մենք ասենք մարդուն դա, եթե մենք ասենք երեխային դա, որպես ճշմարտության հիմք, սյուն, ասենք Աստված քեզ ստեղծել է, որպեսի դու վայելես, նայեք, Աստված քեզ ստեղծել է, որ վայելես, ոչ թե որ յոլա գնաս, ոչ թե որ մի կերպ ճկռած, Աստված, Աստծո նպատակն է, տեսեք սյուն է դրե, ես քեզ ստեղծել եմ, որ դու վայելես իմ հետ շփումը, չէ՞։ Գնանք առաջ, տեսնենք մյուս սյուները։ Համար
վեցերորդ ճշմարտությունը. Ոչինչ, որ տես ճշմարտությունները թվերով եմ, դրանից ինքը մեծ ու փոքր չի դառնում, պրոստը հերթականությունն է. Մարդը արարված է, արարած է, ով ամբողջական կախման մեջ է իր արարչից. Նորից եմ կարդում, ճշմարտությունը, սա մարդը արարած է, ով ամբողջական կախման մեջ է Աստծուց. Հիմա նայեք, դրեցինք երկրորդ սյունը. Հիմա հարց. Ո՞վ է իրան տենց արարել։ Ինչի է Աստված արարել մարդուն նենց, որ ինքը ինչ-որ մի բանից կախվածության մեջ լինի։ Մենք տեսնում ենք մեր շրջապատում մարդիկ թմրանյութերից են կախվածության մեջ, սերիալներից են կախվածության մեջ, ուրիշ մարդկանցից են կախվածության մեջ, իրանց գործից են կախվածության մեջ, ինչ-որ մեկի ժպիտը վաստակելու համար ընկել են կախվածության մեջ։ Գիտեք ինչի է տենց։ Որտեվ Աստված, չզարմանաք, Աստված մարդուն ստեղծել է այնպես, որ ինքը լինի կախվածության մեջ։ Բայց ումից։ Այս ճշմարտությունը ասում է, մարդը արարած է, ով ամբողջական կախման մեջ է իր արարչից։ Նայեք Գարմոնյան, ներդաշնակությունը։ Մարդուն, երբ որ Աստված ստեղծեց, Աստված գիտեր, որ ինքը ունի տան կարիք, ուտելիքի կարիք, շորի կարիք ու ավետարանում տեսել եք, ոնց է Հիսուս ասում, մի մտածեք դրա մասին, ձեր հայրը գիտի դրա մասին, գիտի, որ դուք ունեք խնդիրներ, ինքը ստեղծել է նենց, որ դուք ունենաք կախվածություն, ումից, աշխատանքից, միջավայրից, ումից, Աստծուց, համաձայն չեք։ Ուզենք, թե չուզենք, մենք ստեղծված ենք, որ մենք լինենք կախվածության մեջ։ Չի լինելու մի օր, որ սենց արտանաս, ասես, ես ոչ մի բանի կարիք չունեմ։ Դաժե եթե բոլոր կարիքները լրացված եղավ, դու դատարկություն ես ունենալու, որը լինելու է, ասելու ես, բայց խի, ես ամեն ինչ ունեմ, բայց հիմա ինչ եմ ուզում, ու դու չես էլ հասկանալու ինչ ես ուզում, որտեվ դու չունես այն, ինչը իմաստավորում է քեզ, չունես Աստծուն։ Աստված ստեղծել է մարդուն այնպիսին, որ ինքը լինի ոչ թե անկախ, այլ կախյալ։ Այո, մի ասեք երեխեքին, որ դու պետքա ապրես անկախ կյանք։ Հակառակը, դու պետքա ասես, այո, դու ունես կարիքներ ու դու պետքա լինես կախվածության մեջ։ Ումից, քո ծնողներից, ոչ։ Իհարկե ծնողները որոշ ժամանակ այդ կախվածությունը, այդ մատակարարումը անում են ու այդ պահում են այդ կախվածության պատասխանատվությունը։ Բայց երբ որ մարդը հասունանում է, ինքը պիտի հասկանա, ինքը չի անկախանում։ Լսեք, աշխարհի մտածելակերպը գիտեք ինչպիսին է, աշխարհի աշխարհահայացը, ասում է, ստեղծիր անկախություն։ Եթե պիտի լինես ֆինանսապես անկախ, ոչ, քրիստոնյան չպիտի լինի ֆինանսապես անկախ, ինքը պիտի լինի ֆինանսապես կախված Աստծուց։ Դա ավելի լավ է, դա գարանտիրվնի է, այսինքն գարանտիան, այսինքն երաշխիքը, ով է քո ֆինանսական մատակարարը, երաշխիքը 101% է։ Ինչ ուզում ես վերցրու, ինչ ձև ուզում ես վերցրու քո կյանքը ապահովի, ֆինանսական կախվածության մեջ չլնես։ Միևնույն է, քեզնից ավելի հարուստ մեկը կհայտնվի, կհելի մի հատ ելույթ կունենա, սաղ կփլվի։ Դրա համար մենք ստեղծված ենք, որ լինենք կախված։ Ումից? Աստծուց։ Ուզենք թե չուզենք, դա այդպես է։ Գնանք առաջ։ 7-րդ ճշմարտությունը գնանք։ Հատ նորից սենց գնամ, Աստվածաշնչի վրա կառուցում ենք մեր իմաստությունը, որպիսի հիմա բարձրացնում ենք Աստծո հետ հարաբերությունների պատը։ Ու 7-րդ ճշմարտությունը հետևյալն է. մեղքը բաժանել է մարդուն Աստծուց։ Այս սյունը, տեսեք, ես չէի ուզենա այս սյունը լներ, բայց կա, մեղքը բաժանել է մարդուն Աստծուց, մենք ուզենք թե չուզենք։ Այս ճշմարտությունը պիտի ընդունենք։ Եթե մենք այս ճշմարտությունը չընդունենք, կստացվի, որ մեզ Աստծուց բաժանող չի եղել։ Նշանակում է, մենք կատարյալ ենք, մենք Աստծո մեջ ենք, բայց տենց է։ Կան չէ խնդիրներ, մանավանդ երեխեքի կյանքում։ Նայում ես, դու դաստիարակել ես, դու կերակրել ես, շորերը հարթուկել ես, սովորացրել ես դասերը, գնում ես դպրոց, հետ է գալի վայրից, ցեղերից,
չգիտեմ, sense խփված, ծեծված, ինչ որ մեկը զանգում ասում է ձեր երեխեն, մեր երեխուն, չգիտեմ, ինչ ասե, ինչ արե, չգիտեմ, կգաք ոստիկանություն, ասում ես, ես այդտենց երեխա չունեմ, ես այդտենց երեխա չեմ դաստիարակե։ Ոնց է ստացվել դա։ Ինչ էլ պինսիոնը։ Այս սյունարը։ Մենք պիտի իմանանք, Աստված ասում ես, եթե մեր աշխարհայացում, մեր մտքի մեջ չլինի այս ճշմարտությունը, որ այո կամ մեղք, այո կամ մեղք, որը փչացրել է իմ երեխու մտածելակերպը, ես չեմ փչացրել, մեղքը փչացրել է, որտեղից է այդ մեղքը բուսնե, աշխարից, մենք ապրում ենք աշխարի վրա, հաջորդ սյունը, մեղքը բաժանել է մարդուն Աստծուց, եւ 8-րդ սյունը, որը ամբողջացնում այս պատը, Քրիստոսի մեջ մարդու համար բացված է Աստծո հետ հաշտեցման ճանապարհ։ Տեսեք, Քրիստոսի մեջ, նորից եմ կարդում, մարդու համար բացված է Աստծո հետ հաշտեցման ճանապարհ։ Այն կոտրված, այստեղ տեսեք, հիշում եք այս հատվածում, նայեք ոնց էր կոտրվել հարաբերությունները, տեսեք, ներդաշնակությունը կոտրված Աստծո հետ չենք շփվում։ Եվ ինչ արեց Քրիստոսը, ինքը խաչով իր վերականգնեց հարաբերությունները, ոնց վերցնելով մեղքի պատիժը։ Ահա, այս լավ որ սա կա։ Եվ դնենք սյան վերևի հատվածը։ Վերևի թե ճիշտ է։ Անցնենք առաջ։ Սա, մի հատ ամփոփենք, սա ինչ էր։ Մարդու եւ Աստծո փոխհարաբերությունների պատն էր, որը հիմնված էր Աստծո ճշմարտության վրա, մեր իմաստության վրա, որը հիմնված էր Աստծո խոսքի վրա։ Մի ուրիշ խոսքով ասելով, մենք հիմնվում ենք Աստծո խոսքի վրա, իմաստություն ենք ձեռք բերում, որ կառուցենք Աստծո հետ փոխհարաբերությունների պատը։ Հետո արդեն կամփոփենք։ Հիմա գնանք առաջ։ Գնանք մյուս պատերին։ Սա մեր նպատակ առաջինն էր։ Ակնենք նպատակ երկրորդը, ամփոփենք, Աստված ստեղծել է մարդուն երկրպագելու նրա հետ շփում վայելելու համար, մարդը արարած է, ով ամբողջական կախվան մեջ է արարչից, մեղքը բաժանել է մարդուն Աստծուց եւ Քրիստոսի մեջ մարդու համար բացված է Աստծո հետ հաշտեցման ճանապարհ։ Փառք Աստծուն, Աստված էս պատը նորոգել է մեր համար, ու մենք ունենք Աստծո հետ հաշտություն, սա շատ կարեւոր է։ Գնանք առաջ։ Նպատակ 3. Աստծո նմանություն, հաշտություն սեփական անձի հետ։ Դու գիտես, որ ունես սեփական անձ։ Շատերը չգիտեն դրա մասին։ Մենք ունենք սեփական անձ, դա մեր անձն է։ Հիմա դնենք հիմք։ Ահա։ Աստծո նմանություն, հաշտեցում սեփական անձի հետ։ Մենք հիմա կառուցում ենք սեփական անձի հետ հաշտություն ունենալու պատը։ Մենք կառուցեցինք Աստծո անձի հետ հարաբերությունները։ Հիմա կառուցում ենք մեր սեփական անձի հետ։ Հիմա դու կարող ասես, ես իմ սեփական անձի հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ, մի անհանգստացի, հեսա կտեսնենք։ Տենց է թե չէ։ Գնանք առաջ։ Աստվածաշնչյան ճշմարտություն համար 9-ը։ Աստված արարել է մարդուն իր պատկերով եւ նմանությամբ։ Այսա գտնեմ, ահա։ Բացարձակ ճշմարտություն։ Համաձայն եք։ Ձեն ճիշտ եք ասում, հա։ Աստված արարել է ինձ ու քեզ իր նմանությամբ եւ պատկերով։ Հիմա երբ որ մեր երեխան մեզ հարց է տալիս, ասում է, ինչի՞ եմ ես սենց վատը։ Ինչի բոլորը լավն են։ Կամ ինչի ես դու բոլորին լավը համարում, իսկ ինձ վատը։ Քրիստոնեց որոշակ քրիստոնյաներ էլ կան, որ ասում են, ինչի եք ինձ ասում, որ ես սխալ եմ։ Ինչ եղավ, ոչ իման։ Չէ՞ որ բոլորն են սխալ, հա, բոլորը սխալ լինում են։ Բայց դու էլ ես սխալ լինում։ Եթե մենք ընդունենք, որ մենք Աստծո նման ենք, իր պատկերով ենք ստեղծված,
Apa men gherekhayin karank asenk hetevyala. Ayo. Kes stegtsela yerkenki ararich astvatsa. Inkna kes stegtsel, gites vonts? Iran naman u patkerov. Ինքը շատ անգամ երեխիկ ասում են, ես ավելի շատ տատին եմ, նման կամ պապին կամ քեզ, հա, այտենց որոշ նմանություններ գեները փոխանցում են, բայց մարդը ստեղծված է Աստծո պատկերով եւ Աստծո նմանությամբ։ Եթե մենք սա ցածրացնենք, մենք փչացնում ենք Աստվածաշնչյան ճշմարտությունը։ Եթե մենք ասենք, ելնում է, չէ, երեխեք, ծնողներ, որ ասում են, բոլոր երեխեքը նորմալ են, բայց իմը, ոնց որ չեմ հասկանում ինչի է տենց։ Կարա լինի պրոբլեմ, բայց դա չի նշանակում, հեսա կտեսնենք պրոբլեմը որտեղից է, բայց դա չի նշանակում, որ դու, որպես ծնող, երեխային պիտի խափես։ Ինչու՞մ նա սուտը, սուտը սրանում է, որ դու չասես իրան, եթե դու չես ասում իրան, որ Աստծո պատկերով ու նմանությամբ ես դու ստեղծված ու դու հրաշալի ես, դա գովեստի խոսքեր չեն, ջոր ջան։ Երբ որ մենք երեխային ասում ենք, Աստծո նման ես դու, Աստծո պատկերով ես դու, ինքը գիտեք ինչ արում, սա թևեր է ստանում, որտեղ դա ճիշտ է, բայց այտենց թևերով պետք է շատ սենց ուշադիրենք, որ շատ չբարձրանա այդ թևերով, որովհետև կա խնդիր, չէ՞, հիմա նայենք որն է խնդիրը։ 10-րդ ճշմարտությունը. Մարդը աստվածային արարած է, ունի արժեք եւ արժանապատվություն։ Լսել եք այդ արտահայտությունը, որ անպետք մարդ, անպետք, անարժեք, անպիտան, ծնողները շատ անգամ կարան իրանց այդպես բաներ թույլ տան, երեխուն ասեն անպետք, անպիտան։ Երեխան ունի արժեք։ Գիտեք ով այդ արժեքը ստեղծել։ Աստված։ Աստված մարդ է ստեղծել քո ընտանիքում, ու ինքը արժեք է տվել այդ մարդուն, այն կարգի բարձր արժեք, որ իր որդուն այդ արժեքի համար պատրաստ է եղել զոհաբերելու։ Քո երեխու համար։ Իսկ դու իրան ո՞նց ես նայում։ Աստված ստեղծել է մարդուն իր պատկերով նմանությամբ, այդ երեխեն, այդ մարդը արժեքավոր է։ Եթե քո աչքերին չէ, ապա վստահ եղի, Աստծո աչքերին ինքը արժեքավոր է։ Աստծո աչքերում քո երեխան արժեքավոր է։ Երբ որ նայես Աստծո հայացքով, կտեսնես այդ արժեքը։ Անցնենք առաջ։ Ուրեմն, 11-րդ ճշմարտություն։ Մեղքը ապականել է Աստծո պատկերը մարդու մեջ եւ մցրել քաոս յուրաքանչյուրիս ներսում։ Տեսեք, կոտրվելա։ Ինչ է տեղի ունեցել։ Կոտրվելա մեր սեփական կարծիքը մեր իսկ մասին։ Ինչքան է եղել, որ դու սենց արարք ես արել կամ նայում ես քո երեխան արարք է արել, որ ինքը իրան չի կարողանում ների։ Մենք կարանք վարվենք նենց, որ մենք ինքներս մեզ չկարողանանք ներել։ Ասես, ես եմ արել, ես կարայի սենց բան անեի, ես այսքան վատնեմ, ես անպետք եմ, չէ՞, ով է դրա հեղինակը։ Մեղքը, մեղքը ապականում է Աստծո պատկերը մարդու մեջ ու մցնում է քաոս։ Գիտեք, երբ է դա լինում, այդ հարցի շուրջ խոսանք, մի քանի հարց եմ ուզում բարձրացնեմ, ընդմիջման այդ հարցերի շուրջ մտածեք, մյուս դասաժամին, դասաժամ եմ ասում, մյուս բանին խոսանք դրա մասին, մյուս ժամին։ Ուրեմն, կան ծնողներ, որոնք ունեն տղա երեխա, ով մեծացել է քրիստոնեական ընտանիքում։ Կան այդպիսի մարդիկ ստեղ։ Ձեր երեխան մեծացել է քրիստոնեական, ինքը աշխարհիկ մարդկանց հետ, աշխարհիկ ընկերների հետ չի շփվե, քիչ է շփվե։ Պատկերացրեք, այդ երեխեն նորմալ մարդ էր, միջև 11-12 տարեկան, 12 տարեկանից հետո մի բան սենց թռավ, մի բան սենց մտավ, ու այս երեխու մեջը ինչ կա, չկա, ինչ արժեք, ինչ վարք, ինչ կա, չկա, սախ քանդու քարապարեց, լցրեց գետին, նայում ես իրեն, չես հասկանում, ինչ է հետը կատարվում։ Կան աղջիկներ մանավանդ այդ տարիքում, որոնց մարմնում տեղի ունենում ֆիզիոլոգական պրոցեսներ։ Ես մանկավարժ եմ, գիտեմ, բժշկագիտություն
անցել եմ գերազանց, բայց ասեմ, տեղի ունենում այնպիսի քաոս հորմոնների, որ մարդը կարա միաժամանակ եւ լացելնի եւ ծիծաղա։ Ցույց նայում ես, ասում ես, գժվել է երևի, ես ինչա հետը լինում։ Սա խանգարվում է։ Ինչի է խանգարվում, որովհետև կա մի հատ տարիք, որ իր մարմինը սկսում է ձևափոխվել։ Եթե ձեր երեխեքի հետ այդպես հարցեր կա, այդտեղ շատ կարևոր է, մենք ընդմիջումից հետո կխոսանք դրա հետ կապված, ու կարաք հարցեր տաք, այս պատը շատ կարևոր է։ Երբ որ երեխան չի կարողանում ընդունի իր սեփական անձը, որ ինքը այդպեսին է, ես հենց չեմ խոսում պաթոլոգիաների մասին։ Պատկերացեք, կան երեխաներ, որոնք ունեն խնդիրներ, ֆիզիկական խնդիրներ, մտավոր խնդիրներ։ Ու մենք մեր համար sense գիտեք, այնքան դժվար է ասել, Աստված քեզ այդպես ստեղծել է։ Ոսմա լեզուներից չի փորում տենց ասենք։ Բայց դա տենց է։ Մենք չենք կարող ասենք, քեզ ուրիշ մեկն է ստեղծել։ Կամ Աստված, չգիտեմ, ուր էր այդ վաղ ստեղծելուց ինչ-որ, չենք կարա տենց ասենք, այդպիսին է այդ մարդը, ու ինչքան շուտ ինքը դա ընդունի, այնքան ինքը կհաշտվի իր մեջ, իր անձի հետ։ Հիմա գնանք առաջ, եւ մյուս ճշմարտությունը, Քրիստոս եկա, որպեսզի վերականգնի Աստծո պատկերը մարդու մեջ եւ հաշտեցնի մարդուն ինքն իրեն հետ։ Տեսեք, դրեց Քրիստոսը, պատշարեց ու ասեց հետևյալը. Ես պատրեցի իմ անձը, ես կորցրեցի իմ անձը, որ դու իմ անձի մեջ, իմ մեջ ունենաս այս լիարժեքությունը։ Երբ որ մենք նայում ենք Աստծո աչքերով մեզ, Քրիստոսի մեջ, մեր նոր արարածը, որ ծնված է, մենք դրա մեջ թերություն չենք տեսնում։ Նույնիսկ ֆիզիկապես, ֆիզիկական թերությունները կամ նույնիսկ ինչ-որ առումով մտավոր թերությունները չեն խանգարում մենք տեսնենք այդ մարդուն լիարժեք։ Օրինակ հասարակությունը, աշխարհիկ հասարակությունը, սրա վրա շատ ուժեղ դերա, ստավկա է անում։ Ասում է, որ բոլոր մարդիկ իրավունք ունեն մարդ լինելու, ու մենք պետք է հարգենք բոլորին, ինչպիսին, որ իրանք լինեն։ Ու դրա տակ լիքը բաներ անցկացնում են, այս մարդը այսպիսին է, եկեք իրան հարգենք այսպիսին։ Մենք ո՞նց ենք դրան նայում, մեր աշխարհայացը ո՞նց է։ Մենք համարում ենք սենց, նայեք չորսյունները, Աստված է ստեղծել մարդուն իր պատկերով նմանությամբ, ուրեմն պետք է լինի Աստծո նման մարդը։ Երկրորդ սյունը ո՞րն էր, հիշում եք, չեք հիշում։ Եթե Աստված է ստեղծել մարդուն ու Աստծո մեջ, լավ եկեք նայենք, եթե Աստված է ստեղծել մարդուն ու Աստծո մեջ, մարդու մեջ մենք, մի վարկյան, այս է, մենք չենք տեսնում մարդու մեջ աստվածային արժեքը։ Օրինակ վերցնում ենք, շատ տարածված թեմա է, չէ՞, հիմա այդ համասեռականներ եւ այլն եւ այլն, իրանք խափանում են աստվածային արժեքը, իրանք ասում են, այս մարդը Աստծո ստեղծածը չի, ուրիշ ձևի է, ու իրան պիտի արժևորենք։ Տեսեք այս երկրորդությունը ո՞նց են քանդում։ Այդ մարդը ասում է, հա, всё, ես արդեն հասարակության մեջ տեղ ունեմ, դուք պետք է օրենքով ինձ հարգեք։ Բայց ինքը իր մեջ, ինքը գիտի, որ ինքը տենց չի։ Օրինակ, տենց ես մի հատ ինտերվյու էին, այ շատ հետաքրքիր էր։ Տենց մի հատ կնոջ տղամարդը, բայց իրան կին է ձևացնում, սենց, ու իրան մի հատ ուրիշ տղամարդ հարց է տալիս, էլի ասում է, հիմա դուք ձեզ կին եք զգում, տղամարդը։ Ասում է, դուք հիմա տղամարդ եք, ասում է, դուք ձեզ կին եք զգում, որ կնոջ պես եք հակրա։ Ասում է, հա, ասում է, ինչ եք զգում։ Լռել ասի, չգիտի ինչ ասի, ինքը չի կարա զգա կինը ինչ ազգում, որտեղ ինքը տղամարդ է։ Շատ ուժեղ հարց էր։ Մենք կարանք սա, աշխարհը կարա սրանք վերցնի, շպրտի, ուրիշ բաներ դնի, բայց դրանից ճշմարտությունը չի քանդվում, որ եթե մարդը ինքը իրան հարց են տալի, դու ինչ ես զգում որպես կին, ինքը չի կարա պատասխանի, հասկանու՞մ եք, ինքը ինչի։ Ինքը կարա իր մտածելակերպը փոխի, բայց իր էությունը չի կարա փոխի, Աստված է իրան այդպեսին ստեղծել, տղամարդ, ոչ թե կին։
Այսինքն, Աստված ստեղծել է մարդուն, տվել է արժեք, մեղքը քանդել է ու մցրել է քաոս, ու Քրիստոսը տալով իր անձը մեզ, մեր անձը արժևորում է։ Ոչ թե հին էությունը, այլ նա, ով ծնված է Քրիստոսի մեջ, մեր նոր էությունը, լիարժեք է։ Դու կարաս տեսնես Քրիստոսի մեջ քեզ լիարժեք։ Գնանք առաջ։ Ես ժամանակ ոնց որ հասցնում եմ ունեմ։ Ահա, նպատակ 4, ծառայություն, հաշտեցում մերձավորի հետ, էսի ամենաբարդ թեմանա, ստեղ շատ դժվարը։ Գնում ենք առաջ, նայում ենք հաշտեցումը այլ մարդկանց հետ։ Մենք, ահա, դնում ենք հիմքը։ Եվ առաջին ճշմարտությունը։ Ուրեմն, Աստված ստեղծել է մարդկանց իրար հետ սիրո և համաձայնության մեջ ապրելու համար։ Որտեղից գիտենք սրա մասին? Դրախտից։ Շատ լավ ապրում էին իրար հետ, սիրո համաձայնության մեջ։ Աստծո նպատակը այսպիսին էր, որ մարդիկ ծառայեն իրար, ամուսինը ծառայի կնոջը, չէ՞, կինը ծառայի ամուսնուն, իրար հետ միասին լինեն, համերաշխության մեջ լինեն, ունենան երեխաներ, շատանան, չէ՞, բայց ի՞նչ տեղ ունեցավ։ Այն ինչը ծրագրում, գոնե մարդու ծրագրում պիտի տեղի չունենար, Աստված գիտեր դրա մասին։ Գնանք առաջ, ճշմարտություն 14, սյունը, որը հիմա նայենք ինչի մասին է, ինչի գնում, ահա, ընտանիքը, ու պետությունը սահմանված են Աստծո կողմից, որպեսի մարդիկ ապրեն սիրո միմյանց ծառայելու մթնոլորտում։ Սա, ահա, երկրորդ սյունն է։ Պատկերացնում ես, Աստված հեղինակն է ընտանիքի, Աստված հեղինակն է պետության, ու Աստված հեղինակն է քաղաքի։ Գիտեք, որ առաջին քաղաքը Աստծո հեղինակած քաղաքն է։ Որն է։ Ինչ քաղաք գիտեք, որ Աստված է կառուցել։ Երկնային Երուսաղեմ։ Ի սկզբանե այն քաղաքը, որտեղ պիտի ապրենք բոլորս, իրա մարդիկ։ Ու Աստծո մեծ պատմությունը մարդկանց մասին սկսում է պարտեզում, ավարտվում է որտեղ։ Քաղաքում։ Մենք գնում ենք քաղաք։ Մեր վերջի կետը քաղաքում է։ Այդ քաղաքը կոչվում է Երկնային Երուսաղեմ։ Գիտեք դրա մասին։ Մեր երեխեքն են ընդեղ լնելու։ Պետք է ամեն ինչ անենք, որ իրանք ընդեղ լնեն։ Աստված ստեղծել է ընտանիքը, պետությունը, սահմանել է, որպեսի մարդիկ ապրեն սիրո և միմյանց ծառայելու մթնոլորտում։ Դրսում կան կանոններ, կան ոստիկաններ, կան տարբեր գերատեսչություններ, որոնք ապահովում են մարդկանց խաղաղ և համերաշխ կյանքը։ Դրանում ոչ թե Աստծո մատը խառն է, այլ Աստվածը դա ստեղծել է։ Աստված ուզում է խաղաղություն, ոչ թե քաոս։ Հիմա, որն է հաջորդ մեր սյունը, մեղքը կործանել է մարդկանց խաղաղությունը և համաձայնությունը, ընտանիքում, տարբեր երկրներում բնակվող տարբեր ազգերի մեջ։ Ինչքան է, չէ՞, մեր ազգը այս խնդրի պատճառով տուժել ու տուժում։ Հարաբերություններ են խախտված մեր հարևանների հետ։ Հարևանի չէ, հարևանների։ Մեկի հետ չի պրոբլեմը, շատերի հետ է պրոբլեմը։ Խախտվելա, ի՞նչն է խախտել մեղքը։ Մեղքը կործանում է մարդկանց միջև եղող Աստծուց նախասահմանված հարաբերությունները, որ ոչ մեղքն ենց անում, որ ոչ թե մարդիկ սիրեն ու ծառայեն իրար, սպանեն իրար։ Պատկերացնում ես, ինչ ահավոր է, երբ որ բյուջեն հաստատվում է և մի քանի միլիարդ դոլար տրամադրվում է զինամթերքին։ Պատկերացնում ես, ինչ ահավոր բան է պետության համար դա։ Պետությունը ինչ լավ կլներ, ասեր, Երանի թշնամի չլներ, այս միլիարդները ուղեինք, ինչքան բան կարելի էր կառուցելու անել, բայց մեղքը ներկա է։ Ու մենք չենք կարա ասենք, որ այս սյունը չկա։ Եթե մենք ասենք այս սյունը չկա, ուրեմն խաբում ենք։ Մեղքը կործանել է մարդկանց հարաբերությունները։ Եվ
Վերջին ճշմարտությունը այս պատի համար Քրիստոսի մեջ մարդկության համար բացված է հնարավորություն խաղաղության մեջ մեկը մյուսին ծառայելու համար, քանի որ մարդիկ կաչված են լինելու մի նոր ընտանիքի անդամներ, որը նրա եկեղեցին է։ Պատկերացնում ես ինչ հրաշք է ստեղծել Աստված։ Եկեղեցին որպես ընտանիք, որտեղ կան ընտանիքներ, ազգեր, պետություններ, բոլոր մարդիկ կարան լինեն մի ընտանիքի, մի մեծ ընտանիքի անդամներ։ Հրաշք է, չէ՞։ Եվ Աստված դնելով այս սյունը մեր մտքի մեջ թույլ կտա, որ մենք հասկանանք ինչ է նշանակում նպատակը իրա, որը մեր համար հնչում է սենց սիրեք ու ծառայեք իրար։ Սիրեք ու ծառայեք իրար, բարձրացրեք իրար։ Դա Աստծո նպատակն է։ Եվ վերջին պատը, օ, սա ամփոփումն է, մենք արդեն լսեցինք, տնտես վարություն, բնության հետ ներդաշնակության վերականգնումը։ Հիմա ձեզ կթվա սա այդքան էլ կարևոր չի, բնությունը, դե բնությունն է, էլի ծաղիկները, բան, բայց տենց չի։ Հիմա որ պատկերացնեք ինչ է Աստված տվել մեզ, որը մենք սենց չենք էլ տեսնում շատ անգամ, պրոստը կզարմանանք։ Նայեք, մենք կառուցում ենք մի նոր պատ, որը կոչվում է բնության հետ ներդաշնակության վերականգնում։ Տնենք հիմքը։ Եվ մի անգամից անցնենք ճշմարտություններին, առաջին ճշմարտությունը։ Աստված պահպանում է տիեզերքը իր փառքի առարշության վերաբերյալ իր մտահղացման իրականացման համար։ Աստված պահպանում է գրավիտացիան, Աստված պահպանում է բոլոր տեսակի օրենքները երկրի վրա, որ գործում է, ու նաև տիեզերքում, որ գործում է, մի բանի համար, ինքը դեռ պլան ունի։ Եթե տեսնում եք, որ ոչ մի բան չի քանդվել, նշանակում է Աստծո պլանը դեռ ակտուալ է։ Երբ որ մենք նայում ենք բնությանը, մենք տեսնում ենք նշաններ։ Հիշում եք, Հիսուսը նշանների մասին շատ է խոսում։ Ասում է, երբ որ տեսնեք այս նշանները, որոնք որտեղ են դրսևորվում, բնության մեջ։ Այսինքն բնությունը նաև բնության հետ փոխհարաբերությունները Աստծո ու մարդկանց համար շատ կարևոր են։ Աստված ուզում է, որ մենք բնության հետ ունենանք ճիշտ փոխհարաբերություններ, որովհետև բնությունը Աստված առել է ում համար։ Մեր բնությունը տրված է մեզ։ Բնությունը ասելով շատ ընդհանուր եմ ասում, բոլոր նյութերը, բոլոր կենդանիները, ամեն բան տրված է մեզ, քեզ, ինչին դու վստահաբար չես հավատում։ Իրոք չես, գիտեք, բիզնեսմենները գիտեք ոնց են մտածում։ Բիզնեսմենները սենց են մտածում, ասում են, էսի ինչա որ չանեմ, էսի իմնա։ Ոչ թե իրանք ծրագիր են մշակում, ոնց լինի իրանց, իրանք գիտեն, որ էդ իրանն է այդ եկամուտը։ Էսի իմնա, հիմա պետք է հասկանալ, ոնց սա վերցնեմ։ Աստված ամբողջ բնությունը տվել է մեզ, մեզ դրել է տնտես վար, մեզ դրել է իր այս բնության մեջ որպես տեր։ Իսկ մենք մինիմալ աշխատավարձի ձգտող մարդիկ ենք դառնում։ Այ ունենա մինիմալ աշխատավարձը եւ վերջ։ Պատկերացնում ես, էդ ի՞նչ է։ Ոնց որ ասես, Աստված ջան, դու ոչ մի բան չես տվել ինձ։ Ես ոչ մի բան չեմ կարա։ Չկա ոչ մի բան այս աշխարհում, որ ինձ կերակրի կամ ինձ պահի կամ դու ի՞նչ ես տվել ինձ, ոչ մի բան։ Աստված ասում է, ամեն ինչ եմ տվել։ Հեսա նայեք մյուս ճշմարտությունները։ Աստված պատվիրել է մարդուն տիրել երկրին։ Ծննդոցում, հիշում եք, հենց դրախտի մեջ։ Տիրի, քոննա, ով այդ ժառանգություն ունեցե, ես ունեցել եմ, տատիկս ինձ ժառանգություն թողեց, էդի աննկարագրելի հաճույքա, երբ որ դու գնում ես նոտար ու ընդեղ պարզվում է, որ դու ինչ-որ բան ունես, ոչ մի բան չես արել դրա համար ու ունես, փառք Աստծո տատիկիս համար։ Երբ որ այդ ժառանգությունը ես ստացա, ես նաեցի, ես ունեմ սա, ես իմնա, վսյո, թղթով, օրենքով իմնա։ Հիմա քեզ ժտրված է, տիրել, սեփականա շնորած է այդ քո անունով։ Դու գիտես դրա մասին։
չգիտես, գնանք առաջ, իհարկե գիտես, մեղքը քանդել է մարդու և բնության ներդաշնակությունը, թուլացրել բնությանը տիրելու նրա կարողությունը. Կներեք, ես հետ ընգա, մեղքը, այս սյունը, մի ուրիշ խոսքով ասելով, մեղքը մեզ համոզել է, որ է թուղթը օրինական չի. Մենք ունենք կադաստրի թուղթը, դա մերն է. Գիտեք որտե՞ղ է, Աստվածաշնչի մեջ է գրած. Եթե դա Աստվածաշնչի ճշմարտությունը, ուրեմն մեր կադաստրի վկայականը 100% անոց է. Դա մերն է. Մեղքը մեզ համոզում է, մեղքը մեզ խաբում, ասում է հլը քեզ նայի, 6-րդ դասանի կրթություն չունես, ո՞նց է այս աշխարհը քոնը։ Դու հեռավոր գյուղում ապրող մի հատ մարդ ես, կամ ասենք լավ, գիտնական ես, բայց արածդ ի՞նչ է։ Այն բիզնեսմեններինն է աշխարհը։ Գիտես ո՞ւմն է աշխարհը, աշխարհ նկատի ունեմ բնությունը, ով հավատում է, որ դա իրանն է։ Եթե դու հավատաս, որ դա քեզ է տրված, գիտեք ո՞նց էին վարվում 15-րդ դարից մինչև 18-րդ դար, 17-րդ դար աստվածավախ գիտնականները։ Գիտեք ինչ էին անում, օրինակ, ձեզ մի հատ օրինակ բերեմ ու պատկերացնեք, Գալիլեո Գալիլեի, գիտեք իրան, նստած ես նայում էր տիեզերքում, ոնց են շարժվում այդ մարմինները, գիտեք ինչ էր իրան, ինչից էր ինքը ներվային անում, ուզում էր հասկանալ, ով է անում էդի, ով է լուսինը սենց բրդում ընդեղ, ով է անում էդ, չէ ուրիշ ու մեկը անում է, այնքան դրա մեջ խորացավ, այնքան հաշվեցին, իհարկե ոչ միայն ինքը, մեծ ժառանգություն էր իրան փոխանցված գիտական առումով, բայց պատկերացրեք մեր 8-րդ մոլորակը, գիտեք ոնց են գտե, իրանք չեն իմացել, ու նայել են հաշվարկները, ասել են, սենց չի կարա լինի, պետք է լինի 8-րդ մոլորակ, այնքան են սկսել ճանաչել Աստծո ձեռագիրը գիտության մեջ, նայել են այդ սիստեմին, ասել են հնարավոր սիստեմի հատ է պետք լինի, որտեվ ես ուղեցրել է սխալը, եթե ընդ ոչ մի բան չլես, ես չի թեքվի, ուրեմն դե մի բան կա, սկսել են հաշվել, տելեսկոպը ուղղել են այդ հաշվարկի ուղությամբ, գիտեք ինչ են տեսել, մոլորակ։ Պատկերացնես ինչ հրաշալի, այսինքն գիտնականները մտածում են, մենք պետք է բացահայտենք Աստծո ուժը, Աստծո մատը, ո՞նց է Աստված այս ամեն ինչը անում, դրանով էին իրանք վարվում, դրա համար բացահայտում են Նյուտոնը եւ այլն։ Գնանք առաջ, մեղքը քանդելա ներդաշնակությունը, թուլացրել տիրելու կարողությունը եւ 20-րդ ճշմարտությունը, Քրիստոսի մեջ երկինքը եւ երկիրը կնորոգվեն, կվերականգնվի ներդաշնակությունը մարդու, բնության ու Աստծո միջև։ Այսինքն Աստված մեզ կանչում է, որ մենք հասկանանք այն իշխանությունը, կներեք, և տիրենք այն կարողությանը, որը թղթով, Աստծո խոսքով մեզ է պատկանում։ Չգիտեմ, ստեղ կան գիտնականներ կամ չգիտեմ տնտեսագետներ, բայց ինչ-որ մի բան Աստված դեռ չի բացել, ու միգուցե քո միջոցով բացի, միգուցե դու մի հատ գյուտ անես, որի միջոցով հեռավորության վրա հնարավորունի մի հատ նենց բան անել, օրինակ ինչ էր ասում Տեսլան, ասում էր ես կարող եմ էլեկտրական հոսանքը առանց լարերի փոխանցել, ասում էին է ցնդեց էլի, չի կարա տենց բան լինի, բայց երբ որ արեց, ու որում շատ մեծ տարածության վրա, երբ որ արեց, բոլորը գիտես ինչ ասացին, ասացին դու կախարդես, բայց գիտությունն է դա, ի՞նչ կապ ունի կախարդը լնելը, մի բան կա դեռ, որ դու պիտի բացահայտես բնության մեջ, քո երկրում, քո գյուղում, քո քաղաքում, մի բան կա, որ Աստված ուզում որ դու դա բացահայտես, միգուցե դա ինչ-որ մի հատ նոր application է, միգուցե դա ինչ-որ մի հատ նոր դեղ է, մի հատ նոր, չգիտեմ, մի բան է, որը բնությունից տրված է քեզ, որ դու բացահայտես ու եւ հարստանաս եւ օգուտ տաս մարդկանց։ Գնանք առաջ, սա ամփոփումն է,
Եվ հասանք կարևորագույն վերջին նպատակին։ Նպատակ 6. Բնավորություն։ Բնավորության ձևավորում։ Քրիստոսին կերպարանակից լինելու իբարոս Աստծո։ Այսինքն մենք այս 4 պատերը երբ որ վերականգնում ենք մեր մտքի մեջ, մեր երեխաների մտքերի մեջ, մենք հնարավորություն ենք տալիս նրանց, որպիսի նրանք բնավորություն ձևավորեն։ Այս 4 հարաբերությունները, եթե նորից ամփոփենք, ինչ էր, սկսում ենք կարմիրից, հարաբերություններ Աստծո հետ, հարաբերություններ սեփական անձի հետ, հարաբերություններ այլ մարդկանց հետ և հարաբերություններ առարջության հետ։ Աշխարհայացը քրիստոնեական, այս 4 ուղությունների ամբողջությունն է։ Եթե մենք նայենք մեր երեխային, մենք պիտի տեսնենք, որ այս երեխան, այս երեխայի մոտ պիտի կառուցվի հարաբերություններում հետ Աստծո, հարաբերություններում հետ, ինքը իր սեփական անձի, ինքը իրան պետք է արժևորի, ինքը պիտի իմանա, որ իր կյանքում սխալներ կան ու դա մեղքի պատճառով է, ու պայքարը մղի մեղքի դեմ, ոչ թե քո։ Երեխաները պայքարում են ծնողների դեմ, որտեղ իրանք չգիտեն պատճառը ինչի է, այդ ձև իրանց ներսում տեղի ունենում։ Եթե իրանք իմանան, որ դա մեղքն է, իրանք կտեսնեն իրական թշնամուն, որ ոչ թե ծնողն է թշնամին կամ ընկերը կամ ինչ-որ մեկը կամ դասաթուն, այլ մեղքը, որ բնակվում է իր մեջ, մեղքը իրան ապականում է։ Հարաբերությունները մարդկանց հետ, սա ծառայությունն է, Աստծո ծրագիրն ու նպատակն է, որ մեր միտքը նորոգվի, որ մենք հասկանանք, մեր, տեսեք, մենք նայում ենք հլվոր, ասես կարանք նայենք, ասենք, դե քրիստոնյաները պետք է լավ հարաբերությունների մեջ լինեն եկեղեցում։ Իհարկե, բայց նաև տանը, հարևանների հետ, նաև իրանց քաղաքում, բաժեզդում, չէ՞, Աստծո հետ հաղորդակցության պատը կառուցում է մեր երեխայի մեջ բնավորության այն գծերը, ուրախություն, հավատ, խոնարհություն, կարեկցանք, որը իրար հետ միասին կառուցում է հնազանդությունը։ Երբ որ տեսեք, երբ որ դուք ծառայեք երեխային, ոչ թե փոխեք երեխային, հնարավոր չի մարդուն փոխել, մարդուն փոխելու միայն մի ձև կա, աղոթենք իր համար, որ Աստված իրան կպնի։ Սա քրիստոնեական մոտեցումն է։ Մենք չենք կարա վերցնենք մարդու մտածելակերպ մեջ, մտնենք շուրուպները քանդենք, ինչ-որ բան հանենք, չենք կարա, Աստված դա թույլ չի տալիս։ Մեր ֆունկցիան ինչու՞մն է, որպես ծնող, մենք տեսնենք պրոբլեմը ու Աստծո մոտ գնանք, որպեսզի Աստված վերանորոգի տվյալ պատը, որտեղից առաջացել է պրոբլեմը։ Նայեք, ինչ է առաջանում, երբ որ քանդված է Աստծո հետ փոխհարաբերությունների պատը։ Տխրություն, անհավատություն, չէ՞, հպարտություն, թշնամություն։ Զարմանալի, ասում ես, ուժելի թշնամությունը առաջանում Աստծո այդ հարաբերությունների քանդվելուց։ Տեսեք Աստծո այն մարդ ծառայողներին, օրինակ Սավողին նայեք, Աստծո այդ հարաբերությունները հենց քանդվեց, ինքը թշնամություն, թշնամությունը բռնեց իրան միանգամից, ինքը դարավ թշնամի բոլորին, ինքը իրան էլ չէր սիրում Դաշը, սաղեր քանդվե։ Հիմա գնանք մյուս պատը, տեսեք սա որ պատներ, Աստծո նմանությունը, հաշտեցում սեփական անձի հետ։ Եվ որ երեխան հաշտվում է սեփական անձի հետ, ինքը սկսում է վերցնել Աստծո սրբությունը, սկսում է վստահություն ձեռք բերել, սկսում է ինքնա կառավարում անել և խաղաղություն է գալիս իր ներսում, եւ որ ինքը հասկանում է ինքը ով է, իր անձի հետ բարիշում է։ Իսկ մենք հաճախ ինչ ենք անում, երբ որ տեսնում ենք երեխու մեջ քաոս է, վզից բեռնում ենք, բերում ենք եկեղեցի, հակառակ տեղ պիտի տանես, դու գնաս իր սենյակ, իր մոտ քանդվել է սեփական անձի հետ հարաբերությունների պատը։ Երբ որ ինքը հասկանա ինքը ով Աստծո մեջ, միանգամից կգա իր սրբությունը, վստահությունը, ինքնա կառավարում ու խաղաղությունը, որովհետև այս պատի վրա է դա կառուցվել։ Աստված ստեղ է տալիս մեզ դա։ Մարդկանց հետ հարաբերությունների պատը, տեսեք, երբ որ կառուցվում է, ինչ առաջանում, ընկերասիրություն,
ազնվություն, օրինակ տղա երեխաների մեջ մանավանդ երբ որ իրանք սկսում են մի հատ ուրիշ տղա երեխայի հետ ընկերություն անել, մեկ էլ զգում ես ինչ որ sense հատուկ ազնվություն է եկել, որ ինքը sense կյանքն է կտա այդ իր ընկերոջ համար, sense իր բոլոր խնդիրները ոնց որ ուզում է ճիշտ ձևի լուծի, sense ազնիվա դառը, ինչ որ sense շատ լավնա դառը, ինչի՞ց է, որովհետև ինքը մարդկանց հետ հարաբերություններ է կառուցում. Կամ օրինակ բարությունը, տեսեք մարդկանց ծառայելուց ի՞նչ է առաջանում, դրսևորվում է մեր մեջ Աստծո բարությունը, մենք քաղցրանում ենք, մենք մարդկանց սիրում ենք եւ իհարկե ներում ենք, եւ այս ամբողջը իրար հետ կառուցումա բնավորության ամենա յուղոտ գծերից մեկը, որը հավատարմությունն է։ Այսօր աշխարի վրա այսի ամենամեծ դիֆիցիտն է, հավատարմություն գոյություն չունի, գոյություն չունի, դու այն ամենամոտ մարդիկ էլ աշխարհիկ մարդիկ։ Միևնույն ասում են, չեմ կարա ես իրան վստահեմ, ինքը չի կարա հավատարի մլնի, ամեն բան կարա փոխվի, չկա հավատարմություն, ես լուրջ դիֆիցիտ է։ Նենց որ մենք պետք է ձևավորենք սա, եթե մեկը ունենա այս հավատարմությունը, իրան գործի մեջ կվերցնեն, իրան արժեքավորեն, իրան տեղ կտան, որովհետև իրոք սա շատ շատ թանկ բան է։ Գնանք առաջ։ Եվ հաջորդ պատը, տնտեսվարությունը, այսինքն բնության հետ մեր ներդաշնակության վերականգնումը ի՞նչ է բերում։ Կարգու կանոն, նայեք։ Աստծո օրենքները չեն փոփոխվում։ Ընդենց կարգու կանոնը դրած, ի՞նչ ուզում ա լինի, չի փոխվում։ Փոթորիկից հետո միևնույնն է, գրավիտացիան ծովին հետ է քաշում, ասում ա հանգիստ մնա տեղերումդ, էս ա քո սահմանը, ստե պետք ա մնաս։ Բայց որ նա ես ինչ ուժա այդ ծովը վերցրել շպրտում ես կոմ ենքոմ, կասես ես ել չի դաթարի, բայց Աստծո կանոնը բերում սենց սիրուն դնում է իր տեղը։ Հիշում եք Հիսուսը ոնց հանդարտացրեց ու մարդիկ զարմացան, ի՞նչ էր անում Հիսուսը, կիրառում էր իշխանությունը, արարչության վրա իր ունեցած իշխանությունը, ասպես հթլը սուս հանդարտվեց։ Վստահելիություն, համառություն, նախաձեռնող լինել։ Տեսեք, շատ մարդիկ ունեն տաղանդներ, որով կարան շատ-շատ փողեր աշխատեն, շատ մեծ բարձունքների հասնեն, բայց գիտեք ինչ չունեն, նախաձեռնող չեն, դիվանից չի հելնի ինքը։ Երբ որ այս պատը վերականգնվում է, այսինքն դու հասկանում ես ինչ ունես Աստծո, Աստծուց քեզ տրված, Աստուց քեզ փոխանցված, դու միանգամից ոտքի ես կանգնում, ասում ես ինչ պետք է անեմ ես ես վերցնելու համար, ոնց որ ես գնացել եմ կտակի հետևից։ Ահա, եւ սա մեր այս ամբողջությունն է, սա էլ այս մոդելն է։